Էդիկ Բարսեղյանը Արարատի մարզպետը արդեն 2 տարի, թե ինչպես են գնահատում Էդիկ Բարսեղյանի գործունեությունը, Սլայքեմը փորձեց պարզել Արարատի մարզի մի քանի գյուղերի բնակիչներից։ Մեր հարցումներն անց են կացվել Հովտաշեն, Ռանչպար, Արաքսավան և Դիմիտրով գյուղերի բնակիչների շրջանում։ Մեր մարզպետ Էդիկ Բարսեղյանն արդեն 3-րդ տարին է աշխատում մեզ մոտ որպես մարզպետ, նա հաճախակի գալիս է գյուղում, օգնում է գյուղի բոլոր հարցերում, դպրոցի վերանորոգման, ջրագծի անցկացման, մարդկանց, որոնք որ հնարավորություն չունեն բուժման համար, ուղարկում ենք անվճար բուժման, մեր գյուղ անձինս ես շատ գոհ ենք Էդիկ Բարսեղյանից։ Գոհեք ձեր մարզպետ Էդիկ Բարսեղյանի գործունեությունից։ Գոհենք, այո։ Ինչ է արել ձեր մարզի համար, ձեր գյուղ համար։ Մեր գյուղ համար արտադրանքը ջուրակցի ճանապարհներն է դրել։ Հաճախ այցելում ձեր գյուղ։ Ոչինչ լավ, հա։ Շատ։ Ինչ առումով, ինչ արել։ Բոլոր առումներով։ Ինչ արել։ Դպրոցին մեծ աջակցություն է ցուցաբերում։ Փոխել ենք երկրորդ մասնաշենքի տանիքը անցած տարի, այս տարի էլ հարավ նայող պատուհաններն են փոխել, եվրոպատուհաններ են դրել ու խնդիրներ շատ ունենք, բայց մասամբ լուծված է, մնացածները շարունակել են, այդ ծրագիրը շարունակական է, մարզպետը մեզ խոստացել է, որ աջակցելու է մինչև վերջը ու նույնիսկ ընդհուպ միջև գազի անցկացումը, գազն էլ որ անցկացնեն, արդեն լինելու է լոկալ ջեռություն։ Я извиняюсь, я вот, как сказать, могу сказать, нашей деревни я довольна от всех народов и от руководства. Да, երևի, եթե ամեն ինչ նորմալ է, ուրեմն լավնեց։ Այսինքն, եթե ինչ-որ խնդիր լինում է, աջակցում է ձեզ գյուղին։ Հա, մեր գյուղը շատ լավն է, եթե ինքը չօգնի, երևի գյուղապետն էլ չի կարող ասենք ինչ-որ բան անել, ամեն ինչ նորմալ է գյուղում։ Ինչ խնդիրներ ունեք, որ կցանկանայիք բարձրացնել դրա մասին, ի՞նչն է ձեզ մտահոգում։ Հիմա ամենաառաջնային գազնա։ Ձեր մարզպետ Էդիկ Բարսեղյանի գործունեությունից գոհ եք։ Ոչինչ։ Ինչ է արել, գալիս է գյուղ, եկել է, հա, խնդիրների մասին հոգում է։ Ես ընտրությունների ժամանակ եկել է, հա։ Ինչ խնդիրներ ունեք գյուղում, որ կցանկանայիք լուծվել, ի՞նչն է ձեզ անհանգստացնում։ Սա ասֆալտի մոմենտն է, էլի, հետի, հետել խոսք են տվել, որ անեն։ Շատ գոհ ենք, որովհետև ամեն հարցում աջակցում է և գյուղապետերին, և համայնքի բնակիչներին, և ցանկացած անձնավորության։ Այդ ձևի մարդ չկա, որ դիմի Էդիկ Բարսեղյանին ու անպատասխան մնա կամ ինչ-որ հարցը չլուծի։ Շատ լավ անձնավորությունը, շատ հոյակապ մարդ է։ Որքան հաճախ այցելում գյուղեր, լսում գյուղացնում Ես շաբաթվա մեջ խոստացել եմ, որ անպայման կգա մեր համայնք ու ժողովրդին ես տեղյակ եմ պահել, որ իրանց հարցերը տան Էդիկ Բարսեղյանին։ Գոհ ենք, շատ լավ ազնվություն է, շատ լավ մարդ է, գոհ ենք։ Աջակցում է ձեզ ինչ-որ հարցով, եթե դիմում եք։ Աջակցում է, այո։ Ինչ խնդիրներ ունեք, որ կցանկանայիք բարձրացնել։ Ճանապարհը գյուղի շատ գոհ են, որովհետև տեսել ենք աշխատանքի արդյունքը։ Գյուղում շատ հարցեր, որ պրոբլեմներ ալուծ է, շատ հարցեր, ասենք խնդիր կար փողոցների, կապված փողոցի հետ, այդ խորթևոր ճանապարհների հարցում, շատ հարցերում, գազաֆիկացման հարցում, պիտի օգնեն, սպասում ենք արդեն։ Իհարկե գոհենք, քանի որ մենք տեսնում ենք, որ գյուղում որոշակիորեն փոփոխություններ կան, այնինչ նա խոստացել է, կատարվել է, մնում է փողոցների ասֆալտապատման հարցը, դա էլ հուսով ենք, որ կլինի։ Ինչ խնդիրներ են եղել, որ դիմել եք լուծում եք դրվել։ Առայժմ ջրի հարցը, որ մեր գյուղի ամենացավոտ հարցերից մեկն է, շատ արագ տեմպով լուծվեց և դրա լուծումը մենք ակնհայտ է տեսնում ենք։ Գոհեք ձեր մարզպետ Էդիկ Բարսեղյանի գործունեությունից։ Երևին, այո։ Ինչ անում ձեր մարզի համար։ Ամեն ինչ։ Ինչ խնդիրներ ունեք, որ կցանկանայիք լուծել։ Ինչն է ձեզ մտահոգում։ Ես ճանապարհն եմ ճտվել։ Գոհ եք առանձնապես, բայց ինչ-որ մնա գյուղի խնդիրը, գյուղում շատ խնդիրներ ունի մեր գյուղում առանձնապես։ Հենց յուրա առաջնահերթ ոռոգման ջրի խնդիրը, որ ժողովուրդը չեն կարամ հողը մշակեն։ Մեկը ես, օրինակ հողունեմ ջրելու, չեմ կարամ ջրեմ, այնից էլ ամայի մնացել է։
ընտրության վաղ դեկան ասին կտակ ջուրը, բայց ոչ մի բաներ չկատված։ Էդիկ Բարսեղյանին այնքան չեմ հանդիպել, իր տեղակալ Մինասյանին եմ շատ հանդիպել, Մինասյանն չէ տեղակալ, հա, Մինասյանին եմ հանդիպել շատ ժողովրդի մեջ մտնող, ժողովրդի ամեն ինչից հասկացող մարդ է, Քարոզ Վարշավի ժամանակ եմ ես սեր մեր գյուղում իր վերաբերմունքը բանը տեսի, մարդպեսի չեմ առնչվել ճիշտն ասած, բայց… Մարդով դիմեք ձեզ աջակցի, կամ չի աջակցեր։ Աջակցելա մեկ անգամ, տղաներս բանակ էին, թորներս իհարկե, երեք թոր ունեի բանակում, ծիրան տարագործարան հանձնի, քաշքշուկի մեջ գցինի ինձ, փողը չտվեցին, մի փոքր գրություն գրի, դրի անմիջապես պատասխանեց, ես գնացին գումարը ստացա։ Նշենք, որ ՍԼԱԿ-ը հետամուտ է լինելու Հայաստանի բոլոր մարզպետների կատարած գործունեության և պարբերաբար իրականացրած հարցումների շնորհիվ փորձելու է պարզել, թե ինչ վարկանիշ ունեն նրանք բնակիչների շրջանում և արդյոք բարեխղճորեն կատարում են իրենց աշխատանքը։ Լուսինե Հովանեսյան, Արման Գրիգորյան, ՍԼԱԿ-ը, Արարատի մարզ։